Փետրվարի 28-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 139 նոր դեպք, կատարվել է 2804 թեստավորում։ Առողջացել է 837 մարդ, մահացել է 12-ը։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 419832 դեպք, որոնցից 401677-ն առողջացած։ Փաստացի բուժում է ստանում 8088 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով մահացել է 8461 քաղաքացի։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1606 է։